Եթերում CBC FM նորությունների թողարկումն է, խոսափողոմոտը Նիգար Ջամալը։ Հոկտեմբերի 5-ին ժամը 17:00-ի սահմաններում տեղեկություն է ստացվել, որ ներքին գործերի նախարարության ներքին զորքերի զինծառայողը օկուպացիայի ստասագրված տարածքում ծառայություն իրականացնելիս պայթել է ՀԿ-ի դիվակային ականի վրա։ Ինչպես հայտնել են ներքին գործերի նախարարության մամուլի ծառայությունից, ականի պայթյունի հետևանքով ոտքի վնասվածք է ստացել 1999 թվականին ծնված Ս. Ադ. Գյոզալովը։ Նա անմիջապես հոսպիտալացվել է, փաստի արդիվ հետաքննություն է սկսվել։ Եվրոպական խորհրդի կայքում հրապարակվել է հայտարարություն, որն ընդունվել է Գրանադայի բանակցությունների արդյունքներով։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը և Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը հանդիպել են Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Նրանք հավատարիմ են մնում Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղված բոլոր ջանքերին, հիմնված Հայաստանի և Ադրբեջանի ինքնիշխանության, սահմանների անձեռնմխելիության և տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման վրա։ Նրանք կոչարեցին ավելի մեծ տարածաշրջան նաև համագործակցության եւ բոլոր սահմանների այդվում Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանների բացման, ինչպես նաև տարածաշրջանային կապերի բացման, երկրների ինքնիշխանության եւ հավասարության լիակատար հարգման, ինչպես նաև հավասարության եւ փոխադարձության սկզբունքների հիման վրա։ Եվրոպացի առաջնորդները կոչարեցին Հայաստանի եւ Ադրբեջանին համագործակցել անհետ կորածների ճակատագրին լուծում տալու եւ ականազերծման աշխատանքները հեշտացնելու համար, ասված է փաստաթղթում։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Գրանադայում հրճակագիրը ստորագրել, որով ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականություն 86.6 քառակուսի կիլոմետր տարածքով, որը իմերջներ, որն իր իմերջներ առում է Ղարաբաղը, այդ մասին հայտնում է ՏԱՍ գործակալությունը։ Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելը հանդես է եկել Երակոմ հանդիպման նախաձեռնությամբ, առաջարկելով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին ու Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին հոկտեմբերի վերջին հանդիպել Բրյուսելում։ Այս մասին, ինչպես զգրում է ՏԱՍ գործակալությունը, Գրանադայում լրագրողների հետ զրույցում հայտնել է դիվանագիտական աղբյուրը։ Նախագահ Շարլ Միշելը նախագահ Ալիևին և վարչապետ Փաշինյանին հրավիրել է հոկտեմբերի վերջին շաբաթվա ընթացքում Բրյուսելում կայանալիք հանդիպմանը, հայտնել է աղբյուրը։ Ռուսաստանը 15 տարի Հայաստանին առաջարկել է փողզիջման գնալ և 5 շրջանը վերադարձնել Ադրբեջանին։ Գազետարուի փոխանցման այս մասին Վալդայ ֆորումում հայտարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Նա ընդգծել է, որ Երևանը կարող էր Ղարաբաղի 5 շրջանը վերադարձնել Ադրբեջանին, երկուսը պայելով, սակայն Հայաստանի ղեկավարությունը մերժել է դա։ Թե երբ և ինչ ձևով Ադրբեջանը սահմանադրական կարգ կհաստատի Ղարաբաղում, միայն ժամանակի հարցն է, ասել է Պուտինը։ Ռուսաստանի նախագահը նաև հիշեցրել է, որ Հայաստանը ինքը ճանաչել է Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս։ Ռուս խաղապահները Ղարաբաղի նախկին շփման գծի երկայնքով կազմալուծել են ժամանակավոր դիտակետը, հայտնում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը։ Ավարտվել է Ասկերանի, Աղդերի և Շուշայի շրջաններում նախկին շփման գծի երկայնքով ժամանակավոր դիտակետերի ապամոնտաժումը, ասվում է հաղորդագրության մեջ։ Միևնույն ժամանակ երիտասարդությունը նշել է, որ խաղապահները շարունակում են կատարել առաջադրանքները, տարածաշրջանում և փոխգործակցում են Բաքվի հետ։ SpaceX ընկերության գլխավոր տնօրեն և տեխնիկական տնօրեն Իլոն Մասկը ուղիղ եթերում միացել է Բաքվում անցկացվող 74-րդ միջազգային տիեզերագնացության կոնգրեսի լիագումարնիսին։ Ապագայի համար անփոխարինելի հնարավորություններ թեմայով լիագումարնիսը վարել է տիեզերագնացության միջազգային ֆեդերացիայի նախագահ Քլեյ Մաուրին։ Ուղիղ հերազանգմանը տեղի ունեցել հետաքրքիր բանավեճի ձևաչափով Քլեյ Մաուրի և Իլոն Մասկի միջև, ով պատմել է Super Heavy հրթիռակրի և Starship տիեզերանավի մասին։ Հետո Իլոն Մասկը պատասխանել է SpaceX-ի գործնեության վերաբերյալ հարցերին։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանց ստեղումների եղանակ, քամին հարավարևմտյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կգազմի 13-17, ցերեկը 19-24 աստիճան տաքություն։ Ադրբեջանի շրջաններում սպասվում է հիմնականում առանց ստեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կգազմի 11-16, ցերեկը 20-25 աստիճան տաքություն։ Լեռնային շրջաններում գիշերը 2-7, ցերեկը 8-13 աստիճան տաքություն։ Շուշա, Խոջալու, Խոջավենդ, Խանքենդիում սպասվում է 11-15, Աղդամ, Ֆիզուլիում 20-21, Ջաբրայել, Զանգիլան, Գուբատլիում 15-17, Լաչինում և Քելբեջարում 10-11 աստիճան տաքություն։
Արյուն երկու ու յոթ FM։